Կերամա Մարացի ընկերության նորաբաց խանութ սրա Ավելի քան 2000 քառակուսի մետր ընդարձակ տարածք հանգիստ եւ ճիշտ ընտրություն կատարելու համար 8-ամյա աշխատանքային փորձ ձեր հարմարավետությունն ապահովելու համար Նոր ավելի ընդարձակ Կերամա Մարացի ամենամեծ խանութ սրահը Դավիթ Անհախտի 6 հասեյում Լսիր մեզ տեր և ողորմիր, ներիր, քավիր և թողություն տր մեր մեղքերին, դե առն ընդառաջ, շնորհավոր։ Միասին աղոթենք, օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ եղիցյանուն քո, եկես ցե արքայություն քո, եղիցին կամ քո, որպես երկին ես և երկրի, ըսած մեր անապազորդ դուր մեզ այսօր և թող մեզ պարտից մեր որպես եմ մեկ թողում վերոց պարտապանած, և մի տանիրս մեզ զիպորսություն, այլ պրկյած մեզի չար է զիքոյ արկայություն և զորություն և պարկ հավիտյանս ամեն, զգործը զերաս մերոց ուղի արայմ ես տեր զգործը զերաս մերոց հաջոյամ ես ամեն։ Նստեք, նստեք, նստեք։ Ուղակի ես կուզեի խոսել հենց հայր մեր աղոտքի մասին, որտև որոշ մարդկանց կողմից Նաև սայեր լսվեցին, պետպես հերկիրս, հերկինս իվ այդին, ուրում է ես կուզեի, որ մենք նախ գիտակցաբար աղոտքեինք, իմիջալոց հայր մեր ինքը կարծեց, թե բաժանված է երկու մասի է։ Առաջին մասը վերաբերվում է երկնքին, այսքն հայր աստծուն։ Մեր հայր, որ երկնքում ես, սուրբ լինի քո անունը, գա քո արքայությունը, լինի քո կամքը, ինչպես երկնքում է, այնպես էլ երկրի վրա։ Հենց ասում է երկրի վրա, արդեն մի անգամ գալիս է մեր մոտ, ասում է մեր ամենօրյա հացը տուր մեզ այսօր, չէ՞ համաձայն եք։ Եվ ներիր մեր մեղքերը կամ պարտքերը, որպեսզի մենք էլ կարողանանք մեր դիմացինը, որ պարտք ունի, նրանց էլ ներենք, այսինքն այստեղ մարդը կարծես հավասարվում է Աստծուն ներելու շնորհիվ Եվ մեզ փորձության մի տար, այդ փրկիր չարիր, որտեղ քոնն է արկայությունը, զորությունը և փառքը հավիտյանս ամեն։ Մենք այսօր հավաքվել ենք Տիառն Թառաչի տոնից առաջ և նաև Սուրբ Սարգսի տոնի կապակցությամբ։ Նախ ես շատ ուրախ եմ, որ ձեր ծրագիրը կա, ժողովրդական երգիչ ծրագիրը։ Մենք սիրով բոլորս, եթե ժամանակ ունենում եմ իհարկե, նայում եմ, որովհետև ով պիտի իմ ազգային արժեքը բարձացնի, եթե ոչ երիտասարդը, եթե ոչ դուք, այսինքն որպես ազգ մենք հարատևող ազգ ենք ուրեմն, եթե երիտասարդությունը չի երգում իր ազգային երգը, ուրեմն այդ ազգը կմահանա։ Եվ Սուրբ Սարգիսը հենց այն Սուրբն է, որը ունի իր շարականը, այսինքն երգել են այդ շարականը։ Եվ ես նաև, որ գալիս էի, ճիշտ ասած տեղեկացա, որ դուք ձեր ձայնավարժությունները երբ անում եք, նաև Տեր ողորմյա եք երգում։ Օրինակ ես այսօր հաճույքով կուզեի լսել իմ ձագուկներին, արդյոք ինչպես եք երգում Տեր ողորմյան։ Հա, փորձենք թե չէ։ Դա Կոմիտասյան չէ Տեր ողորմյանն է։ Հա, փորձենք հա, ով է չափ տալու։ Ես արել եմ։ Լավ, դուք սկսեք։ Տեր Աստվածեք հա երկում, ամենասուրբ երդություն տուր աշխարհի խավար տարածված, հրաշալի է։ Ուղղակի ես կուզեի, որ այո, հենց Տերը ողորմար ձեր համար, որ դուք կարողանայիք հաղթահարել այն դժվարությունները, որ դրված է ձեր առջև, որովհետև սա մի քննական շրջան է ձեզ բոլորին։ Մեր ամբողջ կյանքը քննություն է, պիտի ասենք, էլի, բայց սա Մի քիչ փոքրացած ձեզ համար եւ դուք եք ցանկացել կամով ինեք մտել այդ քննության մեջ, ինչպես ասենք ենթադրենք, որ այդտեղ ուսանելու համար մենք ինքներս ենք դիմում տալիս, մեզ զորով չեն ուղարկում եւ մեր բերանը չեն բացում եւ այլն, եթե այդպես է շատ տխուր է, բայց երբ կամով ենք եկել, ես ուզում եմ, որ բոլորը սրտի ուրախությունով եք եկել այստեղ եւ նաեւ մենք ասացինք պետք է տոներ տոնենք նա 40-օրյա Հիսուսի գալը Տաճար, որտեղից է այդ ավանդությունը, եթե նայենք ավանդության խորությունը հասնում է մինչև 6000-7000 տարի առաջ։ Մովսեսին առաջի անգամ հուշվեց Մովսես Մարգարեին այդ տոնը, որ ամեն մի արու, որ պիտի արգանդ բանան Անդրանիկը, նա պիտի ընծայվի Տաճարին։ Եվ Հիսուսը, Քրիստոս, որը օրենադիրն էր, ինքը չխախտեց օրենքը եւ եկավ 40-օրյա մանուկ որպես Աստվածամոր գրքին բազմած մտավ Տաճար եւ զարմանալի մի բան տեղի ունեցավ։ Տաճարի արևելյան դուռը բացվեց։ Մարգարեության մեջ կար հետեւյալ նշումը, թե այդ դուռը փակ պիտի մնա, մինչեւ Տերը չմտնի այնտեղ։ Եվ 40-օրյա մանկան մուտքը եւ դրան բացելը մեկ եղավ։ Եվ քանի որ Նազարեթից մինչեւ Երուսաղեմ բավականին երկար ճանապարհ է երեխի ջան։ Եվ պատիասնի առավոտյան շուտ դուրս են եկել, կառքով է, չգիտեմ ինչով եկել են, ոդկով են հասել են Երուսաղեմ Տաճար, արդեն երեկո էր։ Այսինքն մտնել էր գրեթե։ Եվ երբ այդ դղրդորցը եկավ, երբ դուռը բացվեց, բոլոր ժողովուրդը ճրագներով, մոմերով վազեցին, գնացին, թե ով է եկել, միթե Տերն է եկել, որ բացվել է դուռը եւ այլն, այսինքն ում ընթառաջ գնացին, Տիարն ընթառաջ, այսինքն Տիրոջը ընթառաջ գնացին, հա, այդտեղից էլ ասում են Տիարն ընթառաջ է տոնը, որը ժողովրդի մոտ կոչվում է տրնդես, հա, տրնդես։ Օրինակ ասենք, ինչպես ասենք խաչվիրացը կամ բարբառները ասենք սփխեջ կամ ասենք Սուրբ Խաչ կամ եւ այլն, այսպես։ Այսինքն ժողովուրդը իր վաղեմի հիշողությունները ունի եւ միշտ բերում է եւ դա շատ քաղցր է, օրինակ ասենք հետաքրքիր է, որ Տիարնթարաճը եւ Սուրբ Սարգիսը շատ մոտեցել են։ Տիարնթարաճը ինչ է դա։ Այդ երեկոյան վաղեմի հիշողությունն ունի ժողովուրդը, որ պետք է անպայման նորապսակները հանդիպեն, հա, խնամիներով հանդիպեն, ուրախություն անեն եւ այդ ճանապարհին այդ լույսերը, որ իջնում է Տաճարից, հա, երեկոյան ժամերգության ժամանակ, այդ լույսերով ժողովուրդը վառում է իր խարույկը եւ երիտասարդները սկսում են տոնախմբություն անել։ Ժողովրդական սովորությունը եւ շատ սիրուն է, բայց մեր օրացույցում կա արգելքի նշան, օրինակի համար ասում է շրջել հրովն խոտելի է, այսինքն կրակով շրջելը խոտելի է։ Ինչու՞, որովհետեւ ժամանակին գուշակություններ է եղել եւ կախարդություններ, բայց հիմա մնացել են ընդամենը բարձ ժողովրդական սովորություն, հասկանալի, այսինքն հանդիպելու, մերձենալու, տաք սրտերը միանալու եւ այլն, մեկը մյուսին հասկանալու համար։ Եվ այն շատ մոտ է, նայեք, սիրո բարեխոս Սուրբ Սարգսին, հա, այսինքն նորապսակներ, սեր եկել, միավորվել են ամսի 14-ին Տիարնթարաճի տոնն է նորապսակների օրենության կարգը, որ հիմնել է մեր Վեհափառ Հայրապետը եւ մյուս օրը Սուրբ Սարգիսն է։ Պիտի ասեմ, մեր եկեղեցու համար հատկապես մի հրճվական տոն է, այսպես ցնցալից տոն է, որովհետեւ եւ Սուրբ Սարգիսի մասունքը պիտի բերվի Մայրաթոռից եւ Մատենադարանից, այն ձեռագիրը, որ գրվել է առաջնորդանած Սուրբ Սարգիս եկեղեցում 1693 թվականին, պիտի գա, այո, եւ հանգրվանի դարձյալ Սուրբ Սարգիս եկեղեցում։ Տեսնեք, հա, այսինքն Սուրբը գալիս է իր եկեղեցին, Ավետարանը գալիս է իր ծննդավայրը։ Եղիշեն, Եղիշե պատմիչը հիշում է, ասում է իր հայտնի գործը, որ կա հայոց եւ հա Վարդանանց պատերազմի, ասում է եկեղեցին մեր մայրն է եւ Ավետարանը մեր հայրը։ Այսինքն պատմեցնում, արդեն հայրը գալիս է մեր սեր, բայց հավիտենական իհարկե։ Եվ այս ճանապարհին դուք երիտասարդներդ, որ սիրո երգիչ եք, հա, անպայման գուսանական, աշուարական երգերը հավելում եք, ես կուզեի, որ Սուրբ Սարգիսը հենց ձեր համար բարեխոս լիներ։ Նրա որդի Մարտիրոսը, որ էլի պատանի էր, որ նրանք հանուն Քրիստոսի սիրո համար զոհվեցին, իրենց կյանքը նվիրաբերեցին։ Եվ Ես հիմա օրնակ կուզեի նաև լսել ձեզ։ Ինչ ընդհանրապես հարցեր ունեք եկեղեցու հետ կապված։ Մենք արդյոք բոլորս մկրտված ենք թե չէ։ Երբ ենք մկրտվելու, կամ ինչ բան է մկրտությունը։ Գուցե հարցեր իրար հետ բարձրացնենք ու զրուցենք, հա, համաձայնեք թե չէ, եղջերք։ Համաձայնեք։ Առաջի ակտիվ ով է։ Ինձ նախ հետաքրքրում է։ Համեցեք։ Անունը 10 օր էլի։ Դասում ու անջան։ Սուրբ Վալենտինը դա կաթոլիկ եկեղեցու։ Ճշնացած ով է այդ այդպես էլ ես չգտա, որովհետև ինքս մի առիթով լինելով կրոնավոր ինձ հետաքրքիր էր այն ամենայն, որովհետև մարտահրավերների հետ, աղանդների հետ միասին հանկարծ եկավ ինչ որ մի հատ անհայտ մի բան, հա, որը բիզնեսի ինչ որ առարկա է։ Եվ ինքս գնացի մատենադարան եւ մկրտիչ վարդապետ Ավգերյան, այդպիսի մի միաբան է եղել 19-րդ դարում Վենետիկի Սուրբ Ղազար եկեղեցուն, վենետիկյան միաբանությունից։ Եվ ունի լիակատար վարք սրբոց 25 հատորով երեխեջան։ Թերթեցի եւ այնտեղ երկու Վալենտիններ կային։ Մեկը նահատակվել է 2-րդ դարում, մյուսը 6-րդ դարում։ Բայց ընդամենը մարդիկ վկայել են, որ Քրիստոսը Հիսուսն է, որ իրենք պաշտում են, դրա համար նահատակվել են։ Բայց այն ինչ որ արվում է հիմա ոչ մի կապ չունի այդ Վալենտինների հետ, եղջերք։ Հիմա ով է այդ երրորդը, չգիտեմ, չորրորդը, անհայտ է հիմա, ես չգիտեմ, անհայտ է, հասկանում ես, հիմա ինքը ինչ ազգա բան չի հետաքրքրում, որովհետև կարծես թե սանձարցակություն ինքը, հասկանում ես, բանբերի այդպես մեր օրինակ, ասենք Սուրբը, Սուրբ Սարգիսը, նայեք ինչքան սիրուն է, հասկանում ես, ինչ որ երկոյան արի բլիթուտ է, չգիտեմ, արդյոք իմ գողակցին ապակա տեսնեմ։ Երազներ կան, ինչ որ սրտի ցանկություն, ճիշտ է, ժողովրդական է այդ ամենը, բայց շատ գեղեցիկ է եւ ինքը ունի հեքիաթ իր մեջ։ Իսկ մյուսը ուղղակի տափակ, ճակատային, հա, ինչ որ մարմնա չեմ հասկանում, կներեք։ Խնդրեմ, խնդրեմ։ Շաքե։ Շաքե, ես էլ շահե եմ, էլի այդպես ասած, բռնում է, էլի, ասա Շաքե ջան, ասա։ Ինձ շատ է հետաքրքիր իմանալ, ինչպես կքաչարերեք երիտասարդները եկեղեցի գալու։ Մեր մոտ այդ խնդրեմ ունեն, որ երիտասարդները այդքան շատ չեն գալիս։ Ես ապրել եմ մի ժամանակաշրջան, անցյալում իհարկե, որ կոչվում էր Խորհրդային շրջան։ Այդ շրջանում մենք այցելում էինք եկեղեցի, ապրում էինք ամենայնպես ոչ ռեպրեսիվ ժամանակներում, այսինքն երբ մորթում էինք կամ դուրս էին հանում տաճարից բան եւ այլն եւ այլն, չնայած կային կոմունիստական ղեկավարներ, որ այդպես եկեղեցի չէին մտնում, որ կոմունիստական այդ ժողովներին իրենց պաշտոնից չզրկեն։ Բայց մենք ականատես էինք, որ եկեղեցին երիտասարդ լինելով եկեղեցին մի քանի տատիկների սեփականությունն էր հասկանալի, այսինքն օրվա ընթացքում ժամերգություններին բան եւ այլն այդքան շատ չէր ժողովրդի այցը։ Այդ շաբաթ կիրակի եթե ազատ էին, կգնային Գեղարդ մատաղ կանեին, կանխոր վիրապ, հարսանիք եւ այլն, ինչպես դու ասում ես։ Բայց հետաքրքիր է, շատ զարմանալի մի երևույթ է ունեցավ։ Հետխորհրդային շրջանին երիտասարդացավ մեր տաճարը։ Այսինքն ես ուղղակի փորձառության առումով եմ ուզում այս ծրագրից հետո կամ ծրագրի արանքում եթե ժամանակ ունեք, թեկուզ ասենք հենց ամսի 15-ին, որ Սուրբ Սարգսի տոնն է, եկեք երեխեք ջան, տեսեք, ինչքան երիտասարդներ են գալիս տաճար։ Զարմանալի բան է եւ պիտի ասեմ, որ այս երևույթը նույնիսկ անհանգստացրեց դրսի շատ-շատ միսիոներների։ Հայաստանում էր գտնվում Mission East, այդպիսի կազմակերպություն կա, ուրեմն բանից Դանիայից, որոնք եկել էին եւ ուղղակի կաթողիկոսի թույլտությամբ փորձում էին օգնել հայոց եկեղեցին։ Եվ հետաքրքիր է, նրանցից մեկը մի աշխատություն գրեց, որը խոսում էր, թե ինչպիսին էր եկեղեցական այցելության դիմագիծը, ուրեմն Անգլիա, Դանիա եւ Հայաստան։ Նայեք, Անգլիա, Դանիա եւ Հայաստան։ Ուրեմն 1800-ական 90-ական թվականներ, հա, նկարագրվում է, քանի տոկոսն է ժողովրդի, մոտ 90%-ը այցելում է անգլիկան, այսինքն չգիտեմ ինչքանը դանիական եւ այլն։ Հետագայում գնալով սկսում է ցամաքել, հասկանում եք, իրենց մոտ։ Հիմա ասում է հետխորհրդային շրջանում մենք նայում ենք ձեր այդ գիծը, որ պիտի գծվեր, իրաց մոտ ցած գնում է, ասենք, ցենց իջնում է, մեր մոտ այսպես բարձանում է դեպի, հա, դեպի վեր, հա, ուղղահայաց դեպի վեր է գնում եւ ասում են մենք հիմա հանդիսատես ենք մինչեւ երբ։ Պարզ է ինչի մասին է խոսքը, այսինքն իրենք հաշիվներ ունեն մեզ հետ դեռևս, հա, Շաքեջան։ Բայց մենք պիտի աշխատենք, որ այդ ջիղը, այդ սերը երբեք չցամաքի, հա, եւ ահա Սուրբ Սարգսի տոնը, որ այսպես պայծառացավ, փառք Աստծո, վերադարձանք մեր ակունքներին։ Դա քայլ է, չէ՞, դեպի երիտասարդ է, որի քո տեղն է։ Այլապես մենք ինչ արժեքներ պիտի ունենանք։ Ես հիշում եմ մի շվեյցարացի բժշկի, ինքը բողոքական էր, եւ մենք ուղղակի այցելեցինք Շվեյցարիա, եւ նա խոսում էր մի բանի մասին, եւ նախանձով նայում մեր եկեղեցուն, որ այ մենք բողոքականներս մերժեցինք սրբոց բարեխոսությունը, սրբերի վարքը։ Հիմա այսօր երիտասարդը որևէ օրինակ չունի իր աչքի առաջ, որ նմանվի, բայց հայ առաքելական եկեղեցին սրբոց դասեր, որ նայում ես 1000 բյուրոց, ինչպես նկարագրում են հրեշտակած դասերը, օրինակ մենք մի տոն ունենք, որ կոչվում է հայտից եւ անհայտից, հա, սրբոց, այսինքն այնքան շատ են սրբերը եւ հայտնի եւ անհայտ սրբերի սուրբ տոներ ունենք, որոնք նահատակվել են կամ ճգնել են անհայտության մեջ, ինչպես Գրիգոր Լուսավորիչը գնաց եւ Մանիա այրուն հանգչեց եւ ժողովուրդը չիմացավ, մինչեւ որ հետագայում դա նշանները գտան։ Շնորհակալություն հարցի համար, եթե կարողացա պատասխանել, Շաքե ջան։ Կուզես հայոց մեջ կաս վերադառնաս, այս զարթոնքին մասնակցես, հա Շաքե ջան։ Ջանը ջան, ես շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ահա։ Եվս մեկ անգամ ավարտեք մեզ համար։ Խնդրեմ։ Օ, խնդրեմ։ Ոտքի կանգնենք երեխեք ջան, հա։ Բարի ողջույն ձեզ, պատանիներ, կանգնեք շարք, մեր վերջի աղոթքն ենք, հա, Տեր ուղիաս գնացս մերի ճանապարհս խաղաղության, Տեր ուղիա եւ առաջնորդիա հոգվոց մերուց եւ ամենայն հավատացյալոց գնալ արդարության ճանապարհն Երիկյանսն հավիտենից։ Պահպանիչ եւ հավատացյալոց Քրիստոս Աստված մեր պահյա, պահպանյա, Համայն հավատացյալ հայ ժողովրդի եկեղեցի հայոց ժողովրդական երկիչ ծրագիրն եւ մասնակից ցնցոցը եւ ղեկավարությունը Անտովանյավ Սուրբ Պատվական Խաչի վտքոյի խաղաղության փրկա հերևելի վաներու ճշնամուն արժանավորյա գոյությամբ հարավորել ըսքեզ ընթորին դուք Սուրբ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն օրհնյալ եղերուկի շնորհացն Սուրբ Օքվին երթայքի խաղաղություն եւ Տեր Հիսուս Հիսուսին ձեզ ընդամենեսյանսդ Ամեն։ Շնորհակալություն։ Ժողովրդական զրույցներ են հասել մեզ այն մասին, որ երբ սիրող զույգերը դիմում են արագահաս սրբին, ապա նրա բարեխոսությամբ հասնում են երազանքին։ Դիմեք եւ հասեք ձեր երազանքներին։ Կհանդիպենք։